Հայաստանի իշխանությունները չեն դադարում արդարացնել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հակահայկական և թշնամական հայտարարությունները։ Խորհրդարանի ղեկավար Ալեն Սիմոնյանը պնդում է, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ասում է Արևմտյան Ադրբեջան, որովհետև արցախցիները իրենց նոր ղեկավարություն են ուզում ընտրել, և որ մենք Արցախի հայերի վերադարձի հարց ենք բարձրացնում։ Բայց մենք ասելով նա ում նկատի ունի։ Այդ մենքի մեջ հաստատ իրենք չկան, քանի որ նման հարցերը ոչ Փաշինյանը, ոչ էլ առավել ևս ինքը հաստատ չեն բարձրացնում։ Ուզում եմ միանգամից ասել, սիրելի բարեկամներ, ես Ալեն Սիմոնյանի անձը թիրախավորելու խնդիր չունեմ։ Նրա անձը ինձ առհասարակ չի հետաքրքրում, ինչպես եւ ցանկացած այլ մեկի։ Իմ քննադատական խոսքն ուղղված է պաշտոնյային։ Այս պահին խորհրդարանի ղեկավար է երկրորդ դեմք է Ալեն Սիմոնյանը։ Եթե նրա անունը լիներ Սիմոն Ալենյան կամ Պողոս Պետրոսյան, որևէ նշանակություն չէր ունենա, կասեի նույն բանը։ Հայաստանի որևէ պետական պաշտոնյային, այդ թվում խորհրդարանի նախագահին, թե քաղաքական, թե մասնագիտական, թե տրամաբանական եւ արդեն նաեւ բարոյական առումով հարիր չեմ համարում նրա ելույթը, քանի որ Ալիևին պաշտոնապես արդարացնելը կարծում եմ արդարացում չպետք է ունենա։ Պաշտոնական Երևանը պետք է հստակորեն ասի, թե երբ են ադրբեջանցիները վերադառնալու իրենց նախկին բնակության վայրեր, վերադարձից հետո էլ ինչպես է ապահովվելու նրանց անվտանգությունը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի այս պահանջները տեղ են գտել Թուրքիայում անցկացվող միջազգային համաժողովի մասնակիցներին այսօր հղված նամակում։ Արևմտյան Ադրբեջան վերադարձը որպես մարդու իրավունքների գերակայության կարևոր պայման կոչվող համաժողովի մասնակիցներին դիմելով Ադրբեջանի ղեկավարը մասնավորաբար պնդում է. Թուրքական ժողովուրդների հանդեպ հայ հանրության ներսում խորապես արմատացած ատելությունը, մեծ Հայաստանի մասին երազանքները, այդ երկրի սահմանադրության տեքստում Ադրբեջանին եւ Թուրքիային ուղղված տարածքային պահանջների առկայությունը, ինչպես նաեւ արևմտյան ադրբեջանցիների վերադարձի իրավունքի շղթումը ցավոք սրտի խոչընդոտում են խաղաղության հաստատմանը։ Ալիևի պնդմամբ Հայաստանը հարևան երկրներին ուղղված տարածքային պահանջներից հրաժարվելուց բացի պետք է նաև քայլեր ձեռնարկի մեջ բերում ադրբեջանական հազարամյա մշակութային ժառանգության պաշտպանության ուղղությամբ թույլատրի այդ հարցով զբաղվող ՅՈՒՆԵՍԿՕ-ի դիտորդական առաքելության գործունեությունը։ Առանցքայինը սակայն ըստ Ադրբեջանի ղեկավարի իր հայրենակիցների Հայաստան տեղափոխվելու կամ ինչպես Ալիևն է դա ձևակերպում վերադարձի հարցն է։ Նիկոլ Փաշինյանի թիմը Արցախ-Ադրբեջան ճանաչելուց հետո ամեն կերպ փորձում է արդարանալ, կամա թե ակամա միաժամանակ արդարացնելով ամեն ինչում Ալիևին։ Կարծում եմ կհամաձայնեք, սիրելի բարեկամներ, որ Ալիևի նացիստական զառանցանքների ու հայության օրինական իրավունքների միջև հավասարության նշան չպետք է դրվի։ Լսենք Ալեն Սիմոնյանին, որպեսզի պարզ լինի ինչի մասին է խոսքը, եւ կշարունակենք։ Ադրբեջանի նախագահի հայտարարություններն են հիմք նաև հանդիսանում, որ ԱՄՆ պետք է Ինչ հայտարարություն։ Հայաստանը կոչում Արևմտյան Ադրբեջան, այդ մասին Փաշինյանը եւս խոսեց, որ սա Դե մենք էլ ենք, չէ, մեր կողմից։ Դե մենք էլ ենք, չէ, տարածքային պահանջ բանանում, չէ, երբ որ օրինակ Ղարաբաղի ներկայացուցիչները նոր ինչ որ նախագահ են ընտրում իրանց համար, հետո ինչ որ հայտարարություններ են անում։ Մենք դա չենք նկատում, բայց դրանի պատասխան Ադրբեջանի արած քայլերը, ասում ենք, տեսակ ինչ ասել։ Ադրբեջանի նախագահն է։ Հա, ինչ։ Ոչ թե ինչ։ Ոչ թե ինչ։ Կատուն եք արցախցիներին, որոնք Ասում եմ, Ղարաբաղի ներկայացուցիչները հայտարարում են, որ նոր ազգային ժողովի նախագահ են ընտրում, Ադրբեջանի նախագահն էլ ասում է, ես էլ հեսա գամ կմտնեմ այդ բանը, ինչ Արևմտյան Ադրբեջան կհիմնադրեմ, բա այն մի մասը նկատում եք այն մյուսը, հաջա՞։ Համեմատությունը տեղին էր, պարոն Սիմոնյան։ Իհարկե տեղին է, բայց այդ մարդը, Հայաստանի տարածքում եղել է Արևմտյան Ադրբեջան, իրենք դե բայց ախր հայկական մոլորակից դուրս եկեք, այո չի եղել, ու չի էլ կարա լինի, ասեմ ավելին, հարցը դա չի, բայց ինքը հայելային պատասխանում է, իմ ասածը դա է, այո, բայց ես դուք նորից եմ ասում, դուք պետք է հասկանաք, որ բացի մեր ընկալումներից, որոնք ճիշտ են, սխալ են կամ այլ ձևի են, իրանք էլ այդ ձևով են պատասխանում։ Իմ ասածը հետևյալն է, որ այդ քայլերը, այդ հայտարարությունները իր հայելային արձագանքն է, այդքան բան։ Ալեն Սիմոնյանը, լինելով կրթությամբ իրավագետ ու քաղաքագետ, համենայն դեպս այդպես է գրված նրա պաշտոնական կենսագրության մեջ, պետք է որ կարդացած լիներ մասնագիտական գրականությունում, որ պետության ղեկավարի խոսքը համարժեք է այլ պետության ղեկավարի խոսքին միայն, որ կարգավիճակն է որոշում խոսքի արժեքն ու իրավաբանական ուժը, երկրի ղեկավարի խոսքը երկրի պաշտոնական դիրքորոշումն է, երբեմն վերապահումներով,
քանի որ նա կարող է շեշտել, որ դա իր կարծիքն է, այլ ոչ թե դիրքորոշում։ Իսկ դիրքորոշումն էլ պետք է բխի բացառապես իր իրավասություններից։ Շարքային քաղաքացին հողագործից մինչև գիտնական ու падգամավոր կարող է ցանկացած խելացի ու հիմար ճիշտ կամ սխալ խոսք ասել, բայց դա չի կարող համարվել երկրի պաշտոնական դիրքորոշում։ Անգամ որևէ քաղաքական, կուսակցական ու ռազմական գործիչ, եթե օրինակ ասի, որ Բաքուն գնալու ենք հետ բերենք, կամ որևէ պատմաբան հարցազրույց տա որևէ հեռուստաընկերության կամ գրի, որ Բաքուն դա պատմական հայկական Բաքուրակերտն է ու պետք է գնանք հետ բերենք, դա իր մտքերն են, ու միայն ինքն է դրա համար պատասխանատու եւ կապ չունի դա Հայաստանի պաշտոնական դիրքորոշման հետ։ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը կառավարության եւ խորհրդարանի ընդունած, վավերացրած պաշտոնական փաստաթղթերն են ու հայտարարությունները։ Այլ երկրների ղեկավարները չպետք է հղում անեն Հայաստանում որևէ քաղաքացիական անձի ու ասեն ձեր երկիր այդպես է մտածում։ Պաշտոնապես երբեք Հայաստանը Ադրբեջանի ու ադրբեջանական ժողովրդի հանդեպ ատելության ու թշնամանքի, նրանց գոյության իրավունքի դեմ հայտարարություն չի արել՝ ի տարբերություն Ալիևի։ Հետևաբար իրավագետին ու քաղաքագետին եւ առավել եւս պետական պաշտոնյային վայել չէ պնդելը, որ Ալիևը այսպես է ասում, քանի որ ինչ-որ քաղաքացիներ կամ ոչ քաղաքացիներ Հայաստանում այնպես են ասում։ Ադրբեջանի նախագահը կարող է ինչ-որ բան ասել, հիմնավորելու իր խոսքը, երբ Հայաստանի ղեկավարն է ինչ-որ բան ասում, նաեւ հակառակը։ Այսինքն, Ալեն Սիմոնյանի տրամաբանությամբ եթե Ալիևը ընդամենը հայկական ինչ-որ մի զառանցանքին ադրբեջանական զառանցանք է հակադրում, կամ ռուսերեն ասած «какой привет, такой ответ», ապա Ալիևը կարող էր իրեն թույլ տալ Հայաստանն ասել Արևմտյան Ադրբեջան միայն մեկ դեպքում, եթե Նիկոլ Փաշինյանն իրեն թույլ տար Ադրբեջանն անվանել Արևելյան Հայաստան։ Բայց Նիկոլ Փաշինյանը նույնիսկ սուրճի չի կարողանում նորմալ, այսպես համարձակորեն հրավիրել Ալիևին, ու արհամարվելուց գլուխը կախում է, որ մնաց Ադրբեջանին անվանի Արևելյան Հայաստան։ Նա Արևելյան Հայաստան անվանում է Տավուշի, Գեղարքունիքի, Վայոց ձորի եւ Սյունիքի արևելյան սահմանները, որտեղից զենոց սարերի համար նույնիսկ չի պատրաստվում կռիվ տալ։ Եթե Ալիևը որևէ տեղ ինչ-որ հիմք ունի դուրս տալու, այդ հիմքը տվել են միայն Նիկոլ Փաշինյանը, ով հայտարարեց, որ Արցախը Հայաստան է ու պատերազմ հրահրեց, եւ Ալեն Սիմոնյանը, ով Աղդամն իր հայրենիքն էր համարում եւ հպարտորեն նկարվում Աղդամի նռան այգիներում։ Ուրեմն եկեք ֆիքսենք, ժողովուրդ ջան, որ իրավագիտական ու քաղաքագիտական տգիտությունը Ալիևի նացիստական ու պատմությունը բացահայտ խեղաթյուրող հայտարարությունները նույնացնել հայության օրինական պահանջների հետ, որը, շեշտում եմ, միջազգայինորեն ճանաչված է։ Ասում են կրթվելը նորաձև է։ Այս առումով Ալեն Սիմոնյանին մնում է հորդորել նորից անցնել իրավագիտական ու քաղաքագիտական կուրսեր, հատկապես հասկանալու այն, ինչ հիմա կասենք ու ինչը շատ ավելի կարևոր է։ Արցախցիների իրենց հայրենիք վերադառնալու իրավունքը ճանաչված է միջազգայինորեն, ու այն մեր, ոչ Ալեն Սիմոնյանի կամ որևէ մեկի քմահաճույքը չէ։ Արցախցիների էթնիկ զտման փաստը ճանաչվել է օրինակ Եվրոպական խորհրդարանի կողմից, որով Ալիևին հստակ ուղերձ են հղել ապահովելու արցախցիների անվտանգ վերադարձը իրենց հայրենիք։ Ալեն Սիմոնյանը այդ ժամանակ գուցե ճամփորդում էր եւ ուսումնասիրում, հավանաբար, փղեր հեծնելու արվեստը, եւ տեղյակ չի եղել, թե ինչ է տեղի ունեցել, չգիտեմ։ Եթե տեղյակ չէ, հորդորենք ծանոթանալ, հատկապես որ այդքան ուշքները գնում է, երբ Եվրոպա բառն են լսում։ Ուսումնասիրեք եվրոպական կառույցների հայտարարություններն ու ընդունած բանաձևերը։ Արցախցիների իրենց հայրենիք վերադառնալու իրավունքը ճանաչված է նաև Ռուսաստանի Դաշնության կողմից։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանն անգամ հայտարարել է, որ դա շատ կարևոր է Ռուսաստանի համար։ Այս հայտարարությունը գուցե Ալեն Սիմոնյանը համարի Ռուսաստանի կողմից Հայաստանի դեմ ուղղված հիբրիդային պատերազմ։ Այո, Հայաստանի հանդեպ տարվում է հիբրիդային պատերազմ։ Բայց կարծում եմ, որ եթե որևէ մարդ մտադիր չէ սպասարկել ադրբեջանական շահեր, այդպիսի անկալում երբեք չպետք է ունենա։ Վերջապես, ՄԱԿ-ի դատարանով պահանջվել է Հայաստանի ու Արցախի միջև բացել Լաչինի միջանցքը, այսինքն ապահովել Արցախի ու Հայաստանի միջև կապը, որը պարտադիր է կատարման համար, ու այդ մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։ Հետևաբար, եթե անգամ արցախցիներն ընտրում են իրենց նոր ղեկավար, ապա լավ են անում։ Ունեն դրա իրավունքը, որը միջազգայինորեն ճանաչված է, եւ այո, նրանք իրավունք ունեն պահանջելու վերադառնալ իրենց հայրենիք, ու դա երբեք Ալիևին հիմք չի կարող տալ Հայաստանի Հանրապետությունն անվանել Արևմտյան Ադրբեջան։
Դա արդեն ֆաշիզմի ու նացիզմի բացահայտ դրսևորում է, հատկապես Արցախում ռազմական հանցագործություններից հետո։ Ինչպես կարելի է դա որևէ կերպ արդարացնել, հավասարության նշան դնելով Ալիևի հնչեցրած տխմարության եւ արցախահայության օրինական պահանջների միջև։ Հատկապես որ այդ մարդիկ կորցրել են իրենց հայրենի տներն ու դարձել փախստական ձերից կարկածախնդրության հետևանքով։ Բախոսելու ձևը, տոնը, պահվածքը այնպես են խոսում, կարծես իրենք են հաղթել, պատերազմում հաղթած գործիչներն իրենց այդպես ինքնահավան ու ինքնասիրահարված չեն պահում, ինչպես դա անում են այսօրվա պարտված ԿՊԱ-ական իշխանավորները։ Եթե Ալեն Սիմոնյանը իսկապես առաջնորդվեր հայկական շահերով, ինչպես ինքն պնդում եւ փորձում է համոզել, ապա գուցե լավ կլիներ, որ ոչ թե Ալիևին փորձեր արդարացնել, այլ կոչ աներ գտնել որևէ եվրոպական, ռուսական, համաշխարհային վավեր պատմական վկայություն եւ միջազգային փաստաթուղթ, ուր կա գրված առհասարակ արևմտյան Ադրբեջան եզրույթը։ Ալիևին այդ կոչ անելուց հետո, եթե վերջինս չգտներ, մանգալ չգտներ, բնականաբար չի գտնի, ապա հորդորեր նրան հրաժարվել այդ խոսույթից, քանի որ դա հակագիտական ու հակապատմական տերմին է։ Հետևաբար, իրավաբանորեն, դա տարածքային հավակնություն է ու պատերազմի սպառնալիք, երբ նման բան ասում է պետության առաջին դեմքը։ Իսկ եթե Ալիևը չհրաժարվեր արևմտյան Ադրբեջան տերմինից, ապա Ալեն Սիմոնյանը գուցե լավ կլիներ հորդորեր միջազգային գործընկերներին սաստելու Ալիևի կողմից Հայաստանի դեմ բացահայտ ագրեսիվ թշնամական խոսույթը, դիմեր նույն Եվրախորհրդարանին արձանագրելու, որ Ալիևը շարունակում է հայության դեմ ատելության խոսքն ու պատմական կեղծարարությունը, որը ագրեսիայի դրսևորում է ու վտանգում է խաղաղության գործընթացը։ Ապա գուցե դիմեր ռուսական կողմին ու ասեր, որ անունով դաշնակիցներ ջան, այդքան հպարտանում եք ֆաշիզմի դեմ հաղթանակով, մի ֆաշիստ էլ ձեր կողքին է ապրում, որի երկրի պատմության դասագրքերում ռուսներն են իբր հայերին բերել լցրել իրենց պատմական հողերի վրա։ Այդպես է արդյոք։ Համաձայն են։ Եթե ոչ, ապա թող իրենց կողմից ճիշտ գնահատական տան Ալիևին ու ժամանակակից ֆաշիզմին։ Եթե այդքան վախենում են Ադրբեջանի հետ հնարավոր էսկալացիայից, Ալեն Սիմոնյանը կարող էր դա անձամբ չանել։ Դա կարող էին անել այլ իրավասու մարմիններ ու պաշտոնյաներ, որից կեզրակացնեինք արդեն, որ իսկապես նա անկեղծ է, երբ ասում է, որ առաջնորդվում է հայկական շահերով։ Բայց Ալեն Սիմոնյանի իրավագիտական ու քաղաքագիտական կրթությունը եւ գիտելիքները բավարարում են փաստորեն բարձելու միայն, որ արցախցիներն են մեղավոր, որ Ալիևը այդպես է խոսում։ Այս տրամաբանությամբ առհասարակ հայ ժողովուրդն է մեղավոր, որ ունի նման թարավոր պատմություն, հետևաբար Ալեն Սիմոնյանի տրամաբանությանը հետևելով, այդ պատմությունը պետք է ջնջել, որպեսզի Ալիևը հանկարծ չբարկանա ու ատվետ չֆռա ժարգոնով ասած։ Մենք գիտենք ախր, որ այսօր Ալիևը սանձազերծել է նարատիվների պատերազմ, նա անպատժելիորեն առաջ է տանում այն նարատիվը, որ հայերը սուտ պատմություն ունեն, իսկ Հայաստանը ռուսները ստեղծել են ադրբեջանական հողերի վրա։ Այդպես են նրանք գրում իրենց պատմության դասագրքերում, այդպես են ադրբեջանցի երեխաները սովորում իրենց պատմությունը բարորից սրսկված հայերի դեմ ատելությամբ։ Նիկոլ Փաշինյանը դեռևս ուզում է հասկանալ, թե արդյոք Ալիևը մտադիր չէ հակամարտությունը տեղափոխել Հայաստանի տարածք։ Չի հասկացել փաստորեն։ Հայաստանի վարչապետը վերահաստատեց Մինսկի խմբի լուծարման օրակարգը ընդունելի է իր համար, բայց մյուս կողմից ուզում են հավաստիանալ, որ Ադրբեջանը մտադրություն չունի իր տարածքում հակամարտությունն ավարտել եւ այն տեղափոխել Հայաստանի տարածք։ Unfortunately, in the recent years, Azerbaijan started to call approximately 60% of the Դժբախտաբար վերջին տարիներին Ադրբեջանը սկսել է Հայաստանի ինքնիշխան տարածքի 60%-ը անվանել Արևմտյան Ադրբեջան։ Մենք բազմիցս ասել ենք, չի կարող լինել Արևմտյան Ադրբեջան Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Մենք առաջարկում ենք ստորագրել խաղաղության պայմանագիրը եւ զուգահեռաբար դիմել ԵԱՀԿ-ին, ԵԱՀԿ Մինսկի խմբի կառույցները լուծարելու հարցով։ Դա կառուցողական մոտեցում է ունենալ երկու փաստաթուղթ սեղանին եւ ստորագրել դրանք միաժամանակ, նույն պահին, նույն վայրում։ in the same time, in the same place. Փաշինյանի այս հայտարարությունից անմիջապես հետո Ալիևն այսօր կրկին Հայաստանն անվանեց Արևմտյան Ադրբեջան, խոսեց ադրբեջանական պատմական հողերի մասին, որտեղից արտաքսվել են իր հայրենակիցները։ Ջնջվում է ադրբեջանցիների հետքը նրանց պատմական էթնիկ տարածքից, ասել է Ադրբեջանի նախագահը, որը Երևանից պահանջում է քննարկումներ սկսել ադրբեջանցիների վերադարձի շուրջ։ Ես կհուշեմ, որ այո մտադիր է, եթե դեռ չեք հասկացել։ Ալիևը միշտ է եղել շատ բաց ու անկեղծ իր մտադրություններում, հայերի դեմ ինչ ասել արել է եւ այո, նա Արևմտյան Ադրբեջան եզրույթով այդ նպատակն է հետապնդում։ Ադրբեջանցիներ տեղավորել Հայաստանում ու մասնատել Հայաստանը ներսից։
Եվ եթե Ալեն Սիմոնյանը դա համարում է օրինաչափ հակադարձում մեր օրինական պահանջներին կապված արցախցիների հետ, ապա այստեղ արդեն գործ ունենք շատ վտանգավոր հեռանկարի հետ։ Իհարկե, Արևմտյան Ադրբեջան ասելով, Ալիևը նաև ցանկանում է հայերի ստիպել հրաժարվել Արևմտյան Հայաստան եզրույթից մեր պատմական հիշողության մեջ, դրանով իսկ սիրաշահելով իր թուրք եղբայրներին, ովքեր միանշանակ նրան հրահրում են դա անել։ Բայց թող Թուրքիայի նախագահն ու վարչապետը դրանով մտահոգվեն։ Երբեք չպետք է թույլ տալ, որ հայ-թուրքական խնդիրները փոխկապակցվեն հայ-ադրբեջանականին, հատկապես այսքան իրադարձություններից հետո։ Հասկանալի է, որ նրանք անբաժանելի երկվորյակներ են եւ մեկը մյուսի լավության տակից ուզում է դուրս գալ։ Բայց այդ մարազմի մեջ ոչխարի նման օգտագործվելն էլ ախր պարզագույն ինքնասիրության հարց է։ Զուտ մարդկային ինքնասիրության։ Այստեղ կապ չունի Արցախում պարտվելն ու խաղաղություն ցանկանալը։ Էրդողանն ու Ալիևը պարզապես հրճվում են, փորձելով ստորացնել ոչ թե Նիկոլ Փաշինյանին, այլ ամբողջ հայ ժողովրդին։ Հայաստանի որևէ պաշտոնյա պետական Թուրքիային դիմելով այն երբեք չի անվանել Արևմտյան Հայաստան, չկա նման բան։ Այսինքն, անգամ եթե Արևմտյան Հայաստան եզրույթի պատասխան որպես դա ընկալենք, նույնպես ցնդաբանություն է, քանի որ պաշտոնապես Թուրքիային երբեք Հայաստանի որևէ ղեկավար իր պաշտոնի բերումով չի ասել Արևմտյան Հայաստան։ Բայց պետք է գիտակցել, որ Արևմտյան Հայաստանը պատմաշխարհագրական իրական անվանում է, որը գիտականորեն կա աշխարհի տարբեր փաստաթղթերում, գրքերում, հետազոտություններում, ոչ միայն հայկական։ Այն կա պատմական տարբեր վկայություններում, հետևաբար Արևմտյան Հայաստան հասկացությունը իրական է ու լեգիտիմ։ Հայաստանի պետականության կորստից հետո այդ տարածքը կիսվել է մի քանի անգամ տարբեր կայսրությունների միջև, եւ կիսված Հայաստանի երկու մասերն այդպես են անվանվել նաեւ այլ ազգերի կողմից, ոչ միայն հայերի։ Արևմտյան Հայաստանը հայկական լեռնաշխարհի արևմտյան մասն է։ Դա պատմաշխարհագրական հասկացություն է, այլ ոչ թե երբևէ գոյություն ունեցած պետություն։ Արևմտյան Հայաստան պետություն չի եղել, եւ երբ մենք ասում ենք Արևմտյան Հայաստան, մենք նկատի չունենք պետություն։ Եվ այն երբեք չի կարելի նույնացնել Արևմտյան Ադրբեջան հորինվածքի հետ, քանի որ Ադրբեջանը որպես պետություն ձևավորվել է 1918-ին եւ այն եղել է ամբողջական, առանց արևմտյան ու արևելյան անվանումների։ Արևմտյան Հայաստանն ու Արևմտյան Ադրբեջանը նույն հարթության մեջ դնել կարող է միայն Ալիևը, նրա շահերը սպասարկողը եւ նրա հորինվածքին հավատացած անգրագետ որևէ մեկը, ով ատում է հայ ժողովրդին։ Ալեն Սիմոնյանին օրինակ կհորդորեի ծանոթանալ ադրբեջանցիների հոգևոր առաջնորդի օրերս արված հայտարարությանը, որ Էջմիածինը պատմական ադրբեջանական հող է եւ հայերը ադրբեջանական պատմամշակութային հուշարձանները պղծել են Էջմիածնում եւ նման հիմարություններ։ Թվում է, թե ինչ աստիճանի կարող են ադրբեջանցիք լկտիություն ու համարձակություն ունենալ նման բաներ ասելու, բայց ունեն փաստորեն, ու դա կրոնական առաջնորդի տեսքով, որը պետք է սեր ու համերաշխություն քարոզի, բայց նա Ալիևի ձեռքը բռնած, իսլամը շահագործելով, հայության դեմ թշնամանք է քարոզում, քանի որ Հայաստանից նրանց արդարացնողներ կան։ Ինչու մինչ օրս այդ աստիճան լկտիություն չունեին, քանի որ տեսնում են, որ Հայաստանում կա օրինակ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան։ Եթե Հայաստանում պաշտոնապես չեն հակադարձում եւ ադրբեջանական հիմարությունները համարում են համարժեք, ապա օտարները տեսնելով, որ հայերը ծպտուն չեն անում, կեզրակացնեն, որ ադրբեջանցիները ճիշտ են ասում։ Փաշազադեն ըստ Ալեն Սիմոնյանի փաստարկի եւ տրամաբանության կարող է հիմքեր ունենալ նման բան ասելու։ Օրինակ, երբ մենք ասում ենք, որ 1700 տարի առաջ քրիստոնեություն ենք ընդունել, ուրեմն Փաշազադեն այո իրավունք ունի ասելու, որ Էջմիածինը պատմական ադրբեջանական հող է։ Ալեն Սիմոնյանը վստահ է, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից 5 րոպե հետո հայերն ու ադրբեջանցիներն առևտուր են անելու։ Մենք պետք է հասկանանք, երբ որ մենք նման բան ենք անում, ինքը ինչի է այդ բանը անում։ Ես դες բացատրում եմ, երբ որ մենք իր անկալմամբ սխալ, շատ սխալ, մենք սուրբ ենք, բոլոր հայերը սուրբ են, մենք բոլորը սրբադասվելու ենք, բայց երբ որ մենք մեր սուրբ Աստծո կողմից, Մաշտոցի կողմից գրված արած սարը տենց հետևից լույսը գցած մեր վրա Նոյի ժողովուրդս 1700 տարի առաջ քրիստոնեություն ընդունած այնց բան ենք ասում,
Ինքն էլ ասում է ես էլ ձեզ սրանով կպատասխանեմ։ Ալիևն ասում է, որ պետք է 300,000 ադրբեջանցիներ գան ապրելու Արևմտյան Ադրբեջանը, որպեսզի ստորագրեն խաղաղության պայմանագիր։ Եվս մեկ օրինակ, որովհետև մենք ասում ենք, որ Ղարաբաղի բնակչությունը պետք է վերադառնա ապրել Ադրբեջան եւ դա ինքը վերջում նույն ձևով պատասխանում է։ Ես զարմանում, այսինքն ես նոր բան եմ ասում ինչ-որ, որ կլինի խաղաղության պայմանագիր, հայերը կարող են ապրել Բաքվում, մնացածը կարող են վերադառնալ այն գյուղերը, որոնք որ ժամանակին իրանք ապրել են Հայաստանի տարածքում, ասենք, չգիտեմ, հիմա ոնց են հայերը ապրում Վրաստանում, նույն տրամաբանության մեջ, այսինքն մենք որ ասում ենք խաղաղություն, պատկերացնում ենք խաղաղություն, բայց մենք իրար բարև չենք տալի եւ իրար չենք նայում, 5 րոպե հետո խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո Հայաստանի Հանրապետության բնակիչների եւ Ադրբեջանի բնակիչները սկսելու են իրար հետ առևտուր անել։ Գուցե նա երազելի ապագա է համարում հայրենի իր աղդամում հայրենակիցների հետ առևտուր անելը, չգիտեմ, նա արդյոք վերադառնալու է իր հայրենիք ու այնտեղ խաղաղ առևտուր անի ադրբեջանցիների հետ, երբ այդպես վստահ է, բայց արդյոք նա ադրբեջանցիներին հարցրել է, թե իրենք առհասարակ նման ցանկություն ունեն։ Ալիևի ու նրա քարոզիչների խոսքերից միայն կարելի է հասկանալ, որ նրանք պատրաստվում են զավթել Հայաստանը։ Զենքի ուժով կլինի, թե փափուկ ուժով, ներսից, հայերի կողմից այսօր վարվող օրինակ այս բաց դռների քաղաքականությամբ էական չէ։ Բայց հստակ է, միայն կույրը կարող է չտեսնել եւ խուլը չլսել, որ Ադրբեջանում որևէ մտադրություն չունեն խաղաղություն եւ բարիդրացիություն հաստատելու հայերի ու Հայաստանի հետ։ Ուզեին Փաշինյանի հետ կոֆե կխմեին արդեն վաղուց թե Բաքվում, թե Երևանում։ Իսկ Մեհրիբան Ալիևան էլ Աննա Հակոբյանին կհրավիրեր օրինակ Շուշի թեյ խմելու եւ Կոմիտաս լսելու, թեև Աննա Հակոբյանի ճաշակով կարծես թե մուղամներ։ Ու թող չասեն, թե Գազանին այդպես հանգստացնում են, հոնոր պատերազմ չեն հրահրելու, բայց դե իրանք էին հրահրողները։ Իբր սա ճկուն դիվանագիտություն է, թշնամուն հանդարտեցնելու քաղաքականություն, սա խլամտություն են իրենք համարում։ Շատ լավ։ Կա նման պրակտիկա աշխարհում, երբ թույլ եւ պարտված կողմը պետք է զգույշ լինի ագրեսիվ հարևանի հետ։ Բայց տգիտությունը կայանում է նրանում, որ դիվանագիտությունը այլ բան է։ Սա պետք է հասկանալ։ Իսկ սեփական արժանապատվությունից հրաժարվելն ու թշնամուն անիմաստ հաճոյանելը բոլորովին այլ, դրանք նույնական չեն։ Դա փաստարկ չէ։ Փաստարկ բերելը, ինչպես տեսնում ենք, ձեր խելքի բանը չէ։ Բավարար գիտելիքներ չունեք դրա համար։ Հուշեմ նաև, որ թուրքերը ատում են ստորաքարշներին ու հայի անարժանապատիվ տեսակը, նրանք զզվում են այդ տեսակից։ Աթաթուրքը օրինակ հարգում էր Անդրանիկին, երբ Աթաթուրքի ներկայությամբ նրան ծառայություններ մատուցող հայ ազգի մի գործիչ սկսեց երգել Անդրանիկի մասին եւ թուրքերը խառնվեցին իրար, փորձելով նրան վնասել, անվանարկել, Աթաթուրքը նրան սաստեց, ասեց հարգանքով լսեք այդ երգը, այդ խոսքը, Անդրանիկը այո, շատ թուրքեր է սպանել, շատ են եղել մեզ, բայց նա հայերի համար հերոս է եւ հայերը նման հերոս չեն ունեցել եւ դժվար թե ունենան։ Այսինքն Աթաթուրքը ճանաչել է հայերի այդ տեսակը ու հարգել Անդրանիկի տեսակը, բայց երբեք ստորակարճ դավաճան եւ իրենց հաճոյացող հայերին որևէ տեղ, այսպես ասած, հարգանք չի մատուցել։ Եվ պետք է նաև հայերով գիտակցենք, որ թուրքերը այդքան ապելություն ունեն հայ այդ տեսակի հանդեպ։ Եվ հայ այս տեսակը երբեք նրանք չեն բանի տեղ դնելու։ Ստորակարճ հայ տեսակը թուրքերը ճզմելու են մինչև վերջ։ Թուրքերը հաշիվ են նստում եւ հարգում են միայն արժանապատիվ հային։ Ստորակարճ քաղաքականության արդյունքում վաղը չէ մյուս օրը կարող են ադրբեջանցիներ գալ ու կոմպակտ փորձել բնակվել Հայաստանում մեր բոլորի հարևանությամբ։ Սիրելի հայեր ջան, պահանջել տներ, բնակավայրեր, բիզնեսներ, պաշտոններ, եւ եթե հանկարծ որևէ մեկը ձեզնից միամիտ նրանցից մեկի ոտքը տրորի, Ալիևը իրեն իրավունք է վերապահելու զորք մտցնել, իսկ Ալեն Սիմոնյանի նման պաշտոնյաներն էլ կարող են վեր կենալ ու ասել, որ այո, նա դրա իրավունք ունի, թող հայ մարդը ադրբեջանցու ոտք չտրորեր, զգույշ լիներ, համարժեք պատասխան է ստացել։ Նման պաշտոնական մենտալիտետով դա շատ հավանական հեռանկար է, չզարմանաք։ Ես չէի ցանկանա նման հեռանկար մեր ժողովրդի համար, եւ ես չէի ցանկանա, որ տպավորություն լինի, թե խաղաղությանը դեմ եմ խոսում, ոչ, հակառակը։ Եթե Ալիևը ու Փաշազադեն խոսեին իրական խաղաղության ու հայ-ադրբեջանական հաշտության մասին, այդ երկրում պաշտոնապես վարվեր հայերի հետ բարիդրացիություն հաստատելու եւ հաշտվելու, այլ ոչ թե հայերին ոչնչացնելու եւ ամեն հայկականը ադրբեջանացնելու տխմար նացիստական քարոզ, ես միայն կողջունեի դա։ Ու Ալեն Սիմոնյանին կասեի, հարց չկա, ոնց եք Ֆրանսիայի ու Գերմանիայի օրինակը բերում, թող լինի այդպես,
Միայն հիմար մարդը թշնամությունը կհավերժացնի նրա հետ, ով հարգում է քեզ, քո իրավունքներն ու արժանապատվությունը եւ ցանկանում իրական խաղաղություն։ Բայց Ադրբեջանը որքանով է հարգում այսօր Հայաստանին, հայ ժողովրդին ու ճանաչում նրա իրավունքները։ Որքանով է Ֆրանսիայի նման վարվում, որ այդ օրինակն էլ բերում եք ու համեմատական անցկացնում։ Շատերը Ալեն Սիմոնյանին հեգնում էին, որ էժանագին սերիալներում է նկարվել։ Նա էլ հակադարձում էր, որ երիտասարդ ժամանակ ինչպես կարողացել վաստակել է։ Ես ինքս դա համարում եի հիմարություն մարդուն իր անցյալում երիտասարդ տարիներում արած որևէ ոչ անպատվաբեր գործերի համար։ Բայց երևում է, որ իրավագիտության, քաղաքագիտության ու պատմագիտական գիտելիքները չեն բավարարել, որ ստիպված զբաղվել է դերասանությամբ։ Մի մասնագիտություն, որը նա շարունակում է մինչ օրս, անգամ ազգային ժողովի նախագահի պաշտոնում, ինչպես կարողանում է, այդպես էլ վարում է։ Ինքներդ կարող եք մեկնաբանել, թե ինչպես է նա վարում այդ դերը, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանում անվտանգ ու բարեկեցիկ ապագայով մտահոգ մարդիկ պարզապես իրավունք չունեն անտեսելու այն վտանգը, որի համար այսօր հող են նախապատրաստում։ Պետք է գոնե այդ նարատիվների պատերազմում դրա դեմը հենց սկզբից առնել, չթողնել, որպեսզի այդ Օվերտոնի պատուհանը այդպես հեշտ ու հանգիստ բացեն ու մտնեն մեր տները։ Հույս ունեմ, որ այս սուր երանգներով քննադատությունը մի որոշ բան կփոխի պաշտոնյաների վարքում եւ խոսքում, կդիպչի նրանց ներքին ինքնասիրությանը, կզարթնի նրանց մեջ գոնե մի քիչ ազգային արժանապատվությունը։ Եվ վերջո նրանք Հայաստանի պաշտոնյաներ են, այլ ոչ թե Ադրբեջանի եւ ոչ էլ Ալիևի անձնական օգտագործման։ Իսկ երբ խելքին մոտ պատասխան չունեն, ավելի լավ է լռեն։ Ալիևը մի կերպ կդիմանա իրենց լռությանը։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, հավանեք, տարածեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, լավ մնացեք, շուտով նորից կհանդիպենք։